Պարեկային ծառայողները ձերբակալվել են կաշարք վերցնելու համար։ Factor.am-ի տեղեկություններով ձերբակալվել են պարեկային ծառայողներ քաղաքացիներից կաշարք վերցնելու կասկածանքով, գործը հակակոռուպցիոն կոմիտեի վարույթում է։ Կառույցից Factor.am-ի տեղեկությունները չհերքեցին, նշելով, որ մանրամասները կհաղորդեն առաջիկայում։ Factor.am-ին հայտնի դարձավ, որ պարեկային ծառայողներից մեկին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Այսօր աշխատանքից ազատվել է նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի հրամանատար Խաչատուր Սամվելյանը, ոստիկանության հասարակայնության հետ կապերի և լրատվության վարչությունից Factor.am-ին փոխանցեցին, որ սա զուտ կադրային փոփոխություն է, սակայն մեր հավաստի աղբյուրները նշում են, որ այս պաշտոնանկությունն ուղիղ կապ ունի պարեկային ծառայողների կաշարք վերցնելու դեպքի հետ։ Ի դեպ, ոստիկանությունը կաշարք վերցնելու տեղեկությունը ևս չէր հերքել, մեզ նախ փոխանցեցին, որ կճշտեն տեղեկությունը և պարզաբանում կներկայացնեն, իսկ ավելի ուշ խնդրեցին, որ գրավոր հարցում ուղարկենք։